Ինչպես մեր գործընկեր պարոն Արթուր Խաչատրյանը նշեց, ներդրումները մետալուրգիական ոլորտում երևում են թե վիճակագրությունը, թե մենք բոլորս տեսնում ենք, որ այդ ոլորտում արդեն մի քանի նոր գործարաններ են կառուցվել, այդ թվում նաև կառավարության որդեգրած քաղաքականության շնորհիվ, երբ մենք 2021 թվականին արգելեցինք մետաղի ջարդոնի արտահանումը և հիմա էլ օրենսդրական նախաձեռնությամբ ենք հանդես եկել, որպեսզի կիսապատրաստվածքները ևս պետուրքով արտահանումը պետուրքով հարկենք, որը պետք է թույլ տան, որպեսզի ընկերությունները նոր ներդրումներ անեն վերջնական արտադրանքի արտադրության մեջ։ Ինչ վերաբերում է երասի գործային, ապա պրոյեկտը շարունակվում է և այն իրագործման ընթացքում է։ Նույն տեղափոխվում է։ Մոտակայքում։ Այսինքն ամեն դեպքում տեղափոխվում լինելու է, ավելի ապահով։ Մոտակայքում։ Դա չի նշանակում, պարոն Քրոփյան, որ մենք դուրք ենք տալիս Ադրբեջանի սպառնալիքին, այսինքն ինքը որոշեց, որ մենք պետքի գործանը թեկուզ մի քիչ ենք կոն կարողանանք։ Տեսեք, մենք այստեղ գործ ունենք մասնավոր ներդրումներ իրականացող ընկերությունների հետ և ըստ էության ներդրումները իրենք են որոշում իրենց հետագա անելիքը, մենք մեր ֆունկցիան նաև հաշվի առնելով աշխարհագրական և ասենք տարածաշրջանային միջավայրը, փորձում ենք իրենց մաքսիմալ օգտակար լինել։ Ներդրումները ներգրավելու առումով այս անվտանգային խնդիրները լուրջ չեն ազդելու բանկանիշի Հայաստանի և դրսևորտական ներդրողներ անխուսափելի և չլինի։ Պարզա, որ դա անխուսափելի է, մենք անընդհատ տեսնում ենք, որ տարբեր ներդրողներ հապաղում են տարբեր ներդումներ իրականացնել, քննարկում են, բայց չեն սկսում և բնականաբար մենք բոլորս այդ թվում նաև վարչապետը և առաջերդին վարչապետը բազմիցս նշել է, որ խաղաղությունը էական երևի գուցե ամենակարևոր նշանակությունը ունի մեր ներդրումային միջավայրի համար։ Այսինքն մենք իհարկե կարող ենք օրենքներ փոխել, ծրագրեր մշակել և դա անում ենք և նաև մեր աշխատանքով կարողանում ենք ներգրավել ներդրումներ Հայաստան, բայց խաղաղությունը դա այն անհրաժեշտ պայմանն է, որը պետք է ապահովի խոշոր ներդրումային ծրագրերը առաջին հերթին, մանավանդ նրանք, ովքեր այնպիսի ծրագրերը, որոնք ունեն երկար հետ վերադարձելիության ժամկետ։ Իսկ խոսել ներդրման մասին, որը 3 տարի հետո արդեն հետ վերադարձելիությունը ապահովում, կարելի է, բայց այնպիսիք, որոնք ունենք 15 տարում են հետ վերադարձելիությունը ապահովում, միջ բարդ է հաշվի առնելով խաղաղության, այսպես ասենք, բացակայությունը, և այդ առումով իհարկե ևս մեկ անգամ ես էլ պետք է նշեմ, որ խաղաղության օրակարգը անհրաժեշտ պայման է ներդրումային բավարար միջավայր ունենալու համար։